Dursa diye nasıl bir soru? Sorry, tell me. Ari. Հարյուրվածնու թեմի հարգելի հետևողներ, ուղիղ միացմամբ մենք շարունակում ենք մեր աշխատանքները, այս պահին մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետությունում, Արցախի ներկայացուցչությունում, այստեղ ինչպես տեսնում եք, քնչական կոմիտեի աշխատակիցները, այդ թվում նաև հատուկ ջոկատայիներ են հավաքված, նրանք հատուկ տարհանող տեխնիկայով հանում են Արցախի Հանրապետության նախագահին սպասարկող ավտոմեքենա։ Դեռևս հունիսի 7-ին քնչական կոմիտեի քննիչները այստեղ գործողություններ էին իրականացնում և այդ ժամանակ էին ցանկանում հանել նախագահին սպասարկող մեքենան, սակայն փաստաբանը թույլ չէր տալիս, քանի որ չկար դատարանի որոշումը, այստեղ պահանջեցին դատարանի որոշումը և մի քանի ժամ տևող գործողությունից հետո քննիչները ապարակնքեցին մեքենան և հեռացան, ինչպես տեսնում եք, նրանք այսօր են հանում ավտոմեքենան։ Հայաստանում, Արցախի ներկայացուցչությունում կան նաև բարեկային ծառայողներ, տեսնում եք, թե քանի հատուկ նշանակության աշխատակիցներ կան այստեղ, դրանք այս պահին մտնում են ներկայացուցչություն։ Ինչպես տեսնում եք դուք ձեր կադրերում, Արցախի ներկայացուցչության շենքի դարպասները այստեղ ջարդել են, որպեսզի կարողանան ներս մտնել, մեքենան արդեն տարհանեցին ներկայացուցչության շենքի մոտից, իսկ հատուկ նշանակության ծառայողները շենքի ներսում են։ Քրեական վարույթի շրջանակներում նախնական գաղտնիքային փուլում չեն կարող հայտարարել ոչինչ, արգրաված մեքենաներ տեղափոխվում են հատուկ պահպանող տարածք, համապատասխան քնչական գործողությունները կատարելու նպատակով։ Գաղտնիքը ո՞րն է, երբ արդեն ծանուցվել էր, որ այսինքն քննիչը երբ եկել էր մեքենան կապարակնքելու և արգրավելու, ծանուցում էին ստացել Արցախի ներկայացուցիչները։ Արգրավել ենք, այո, արգրաված մեքենա է։ Ինչն է այդ նախաքննական գաղտնիքը։ Համապատասխան կատարվելիք քնչական գործողությունները, որոնք հիմնականում չեն ներկայացուցիչները։
ինչ դատարանի վարգրաված է սարքրիական գործով անցնող նախորդ անգամ ձեզանից դատարանի որոշումը էին պահանջում դե պահանջելով չէ վարոտ իրականացնող մարմիննա որոշում դատարանի որոշումը անհրաժեշտ է թե անհրաժեշտ չի մեր գործողությունները ամբողջովին իրավաչափա այսքան հայտնի միշտ են հատուկ ծառայողները այստեղ գալիս նման գործի շրջանակներում որևէ Ահա տեսնում եք, որ հատուկ նշանակության ծառայողները հեռանում են Արցախի ներկայացուցչության շենքից, տեսնում եք նաև այստեղ ջարդված դարպասները։ Ձեզ կարելի է Պարոն Երիցյան, խնդրում եմ Պարոն Երիցյան, մեքենան արգրավեցին նման որոշում իրենք բերել էին։ Մեզ ոչ մեքենան արգրավելու որոշում են ցուցադրել, ոչ տեխնիկական միջոցների գործադրման, այսինքն հատուկ միջոցների գործադրման, մեքենան էվակուացնելու որոշում են ցուցադրել, ոչ դրա վերաբերյալ արձանագրություն են կազմել, ոչ դատարանի որոշում են ցուցադրել, ոչ ես բռնի ուժի կիրառելը որևէ կերպ հիմնավորել են, ոչ մեզնից թույլտվություն են հարցրել Արցախանապետության։ Ոչ մեզնից թույլտվություն են հարցրել Արցախանապետության ներկայացուցիչ մուտք գործելու համար որևէ գործողություն չեն կատարել, ընդհանրապես քնիչը ներկայանալով Արցախանապետության ներկայացուցիչան այն անձով, որ գտնվել է այստեղ, հաշվի առնելով քնիչի ներկայանալու հանգամանքը, նրան ներս է հրավիրել, եւ այդ ներս հրավիրելու գործողության ընթացքում նրան որևէ կերպ չեն պարզաբանել, որ պատրաստվում են բռնի ուժ կիրառելով, այսինքն դարպասները ջարդելով, անձանց գործողությանը խոչընդոտելով ագրավել նախագահին սպասարկող ավտոմեքենան, որևէ բան չեն տեղեկացրել, այսպես ասած խափելով մուտք են գործել Արցախանապետության ներկայացուցիչ քնիչը մուտք գործել, որից հետո տեղեկանալով, որ այստեղ ներկա անձ, այսինքն անվտանգության աշխատակիցը չունի դարպասը բացելու լիազորություն եւ բացի այդ դարպասը բացողը տեխնիկական միջոց իր մոտ չի գտնվում, միանգամից հրավիրել են Արցախ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության այս հատուկ դիմակավորված անձանց եւ ոստիկանության հատուկ ջոկատայինների ուրեմն, որտեղ ինձ այդպես են ներկայացրել, քնիչ ինձ այդպես է ներկայացրել, ահա ինչպես նաեւ բարեկային ծառայողներին փակել դիմացի դռները եւ այդ գործողությունը ձեռնարկելով, այսինքն դարպասները ջարդելով, ես արդեն հրապարակել եմ այդ տեսագրությունը, որտեղ նրանք ջարդում են դարպասները։ Դարպասները ջարդելով կանչել են էվակուացիոն մեքենա եւ արգրավել նախագահի սպասարկող ավտոմեքենան։ Հենց նոր են կազմ արձանագրությունը դեռ նոր են կազմում եւ ինչպես տեսնում եք քնիչը հեռացավ, արձանագրությունը դեռ ես չեմ ուսումնասիրել, չեմ ստորագրել, ընդհանրապես նկատելով
օգտվելով այսպես ասած առիթից, որ լրացանիջոցների հետ ենք զբաղվում, օգտվելով առիթից դուրս եկավ եւ գնաց։ Արձանագրությունը կազմել է, ես անգամ արձանագրությանը չեմ ցանոթացել, չեմ ստորագրել։ Մենք զրույցում ասացին, որ որոշում ունեն եւ ի՞նչ որոշում։ Ոնց գործի շրջանակում։ Այդ որոշմանը քանի դեռ մենք չենք ցանոթացել, այդ որոշումը որևէ իրավականություն չունի եւ այդ որոշումը չի կարող որևէ հետեւանք հանգեցնել կոնկրետ իրենց գործողությունները իրավաչափ համարել կամ քանի դեռ մենք այդ որոշմանը չենք ցանոթացել։ Մենք այդ որոշմանը պետք է ցանոթանանք մեր դիրքորոշ մարտահայտ ենք, իսկ միգուցե մենք դարպասները բացում ենք եւ նրանք հասկանալով որոշման իրավաչափությունը դարպասները բացում ենք եւ նրանք տանում են, ինչի համար է պետք այս գործողությունը ձեռնարկել։ Իհարկե, ես տեսագրությունը արդեն տարածել եմ։ Ինչ են արգրավելի վերջույթը։ Արցախի հանրապետության նախագահային սպասարկող ավտոմեքենա։ Թե ինչ քրեական գործի շրջանակներում իշ կապունի նախագահային սպասարկող ավտոմեքենան այդ քրեական գործի հետ որևէ պատճառաբանություն չկա, կրկնում եմ, երբ որ ես իմացել եմ, որ նրանք գտնվում են այստեղ, քանի դեռ դարպասները դեռ չէին ջարդել, ես առաջարկել եմ սպասել ընդամենը 7 րոպե, որպեսզի ներկայանամ եւ հասկանամ ինչ է կատարվում, ցանոթանամ որոշման բովանդակությանը։ Սակայն եւ նույնիսկ հայտարել եմ, որ որոշման բովանդակության ցանոթանալուց հետո հնարավոր է անձամբ միջամտեմ, որպեսզի դարպասները տեխնիկական ճանապարհով, այսինքն սովորական ճանապարհով բացի, չէ, նրանք ցանկացել են բռնի ուժ կիրառել, նրանք ցանկացել են իրենց ուժը ցույց տալ եւ նրանք ցանկացել են ցույց տալ, որ Արցախի հանրապետության ներկայացությունը կամ ներկայացում գտնվող անձինք իրենց համար որևէ նշանակություն չունեն, իսկ մեր հայտարարություններով էլ չեն առաջնորդում։ 7 րոպե եմ առաջարկել, սպասեմ ներկայանան, որոշման ցանոթանամ եւ ինքս դարպասները բացեմ։ Հունիսի 7-ին էին կապարակնքել մեքենան ու հեռացել, բայց նախորդ շաբաթվա վերջին Սամվել Շահանանյանը կարճ ճեպազրույց ունեցավ հրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Այս ճեպազրույցը որևէ ազդեցություն ունեցավ այսօրվա գործողությունների իրականացման համար։ Կարծում եմ ցանկացել են ցույց տալ, դա իմ անձնական կարծիքն է, ցանկացել են ցույց տալ, որ նախագահի դիրքորոշումներով չեն առաջնորդում, նախագահի կարծիքը իրենց չի հետաքրքրում եւ հակառակը ավելի էպես ասած վրթովվելով կամ բարվելով նախագահի հայտարարություններից, իրավաչափ եւ իրանշանակ ճիշտ հայտարարություններից, նրանք ցանկացել են ցույց տալ, որ չէ, մենք անում ենք այն, ինչ ուզում ենք։ Իսկ ճիշտ են գտնում, ինչ ուզում ենք։ Անկախ նրանից դա իրավաչափ է թե ոչ իրավաչափ։ Շնորհակալություն։ Նշեմ, որ լրագրողների հետ զրույցում Սամվել Շահրամանյանին Շահերի պաշտպան փաստաբան Ռոման Երիցյանը նշեց, որ այս անգամ միևնույն քննչական քննիչները չեն ունեցել որևէ որոշում, քննիչներից մեկը մներս է մտել ներկայացուցչություն, որից հետո այստեղ են մուտք գործել ոստիկանության հատուկ ջոկատայիները եւ ներսից ջարդել են դարպասները, դրանից հետո էլ հատուկ տարհանող մեքենան ներս է մտել ներկայացուցչության շենքի բակ եւ տարհանել նախագահին սպասարկող մեքենան։ Նշեմ, որ Ռոման Երիցյանը մեզ այդ զրույցում նաև ասաց, որ քննիչների կազմած արձանագրությանը դեռևս չեն ծանոթացել, հիշեցնեմ նաև, որ նույն քննիչները հունիսի 7-ին ևս եկել էին ներկայացուցչության շենքի մոտ, այստեղ գործողություններ իրականացնելուց եւ նախագահին սպասարկող մեքենան կապարակնքելուց հետո ցանկանում էին այն դուրս հանել ներկայացուցչության մոտ, այդ օրը ևս եկել էին բազմաթիվ բարեկային ծառայողներ, հատուկ տարհանող տեխնիկա, սակայն այդ ժամանակ հաստաբանը եւ ներկայացուցչության աշխատակիցները թույլ չտվեցին, որպեսզի մեքենան տարհանեն, նշելով, որ չկա որոշում, երբ լինի դատարանի որոշումը, այդ ժամանակ թույլ կտան, իսկ այժմ չեն կարող թույլ տալ, քանի որ դա ապօրինի է։ Երկու շաբաթից ավելի սպասելուց հետո քննիչները փաստորեն այսօր եկան եւ կատարեցին այդ գործողությունը, ինչը կրկնեմ, որ փաստաբանի խոսքով ապօրինի է։ Ներկայացուցչության աշխատակիցները այս պահին ջարդված դարպասների մոտ են, հավանաբար փորձում են հասկանալ, թե ինչպես այն պետք է վերականգնեն։
Հայերս բապա։ Պարոն Երիցյան, ձեզ մի հարց եմ ներեք եսաց մի վարկյանից մերի ես հաշը համարը ուզում էի ճշտել, թե ձեր հաջորդ գործողությունները որոնք են լինելու։ Պատական կարգով վիճարկում ես գործողության վիճարկումը, թե արգրավման գործողության, թե բռնի ուշ կիրառելու գործողության վիճարկումը, թե հասարակ բնակարան հանդիսացող տարածքից առանց դատարանի որոշման արգրավում իրականացնելու գործողությունը, թե արգրավման գործողության տևողությունը, թե առանց փաստաբանի մասնակցության ես գործողությունների իրականացնելը, թե անձանց նկատմամբ, այսպես ասած, բռնի ուշ կիրառելու փորձերը, ովքեր փորձում են խոչընդոտել ես գործողությունների իրականացնելն, ես ամեն ինչը պետք է դատական կարգով վիճարկվի եւ ես ամեն ինչը պետք է հնարավորինս հրապարակայնացի եւ տարածի, որպեսզի Հայաստանի բոլոր բնակիչները իմանան, ինչ օրի են արժանացնում արցախցիներին։ Սա եւս մեկ անգամ փաստում է նախագահի հայտարարությունների եւ օրեր առաջ Արման Թաթույանի եւ Գեգամ Ստեփանյանի կողմից կատարված են հայտարարությունների, որ արցախցիների նկատմամբ ուղղակի իրականացնում են ճնշումներ։ Պարոն Երիցյան, դուք բազմիցս առնչվել եք մեր պատական համակարգի հետ, ինչ ակնկալիքներ ունեք, որ ասում եք դատական կարգով կվիճարկեք։ Հաշվի առնելով վերջերս տեղի ունեցող իրադարձությունները, առայժմ որևէ ակնկալիք չունեմ, հաշվի առնելով քաղաքապետին ապօրինի եղանակով կալանավորելու գործողությունը, ցույցերի մասնակցելու անձանց ապօրինի կալանավորելու կամ տնային կալանքի տակ տոնելու գործողությունը, առայժմ որևէ ակնկալիք չունեմ, սակայն ակնկալիք չունենալով չեմ առաջնորդի կամ չեմ բավարարվի, բնականաբար Հայաստանի Հանրապետության դատական համակարգում կան նաև ներկայացուցիչներ, ովքեր հետևում են օրենքի պաշտպանության, այ օրինակ 3 վերակնիչ դատարանը ոչ հիավաչափ համարեց Ստեփան Գետի քաղաքապետին կալանավորելու որոշումը։ Առաջին անգամ 20 օրով կալանավորելու որոշումը վերակնիչ դատարանը համարեց ոչ հիավաչափ։ Այնուամենայնիվ դա որևէ հետևանք չտվեց, քանի որ կալանքի ժամկետը արդեն իսկ ավարտված է։ Բայց այնուամենայնիվ եկեք արձանագրենք, որ դատական համակարգի կամ դատական համակարգի ներկայացուցիչների կողմից երբեմն արձանագրում են այնպիսի որոշումներ, որոնք փոխում են օրենքի պահանջներից։ Ուստի դատական կարգով վիճարկումը այլ ընտրանք չունի։ Մենք պետք է վիճարկենք եւ անհրաժեշտության դեպքում այս հարցը բարձրացնենք նաեւ միջազգային իրավական հարթակներ։ Հիմա այս գործի շրջանակներում, որ մեքենան արգրավեցին, քանի օր հետո պետք է վերադարձնեն կամ ինչ պետք է լինի, որ տեսեք, մեզ անգամ չեն ծանոթացրել արգրավման որոշմանը։ Այսօրվա արգրավ կատարելու գործողության արձանագրությունը ոչինչի մեջ չեն ծանոթացրել։ Ես ունեմ նույնքան տեղեկությունի, որքան դուք։ Որևէ բան մեզ չեն ցուցադրել, որևէ տեղեկություն մեզ չեն տրամադրել, որևէ գործողություն մեր հետ չեն իրականացրել։ Ասեմ ավելին, ասել եմ 7 րոպե սպասեք, ես ներկայանամ եւ ես ինքս կբացեմ դարպասները, նրանք չեն սպասել, նրանք ցանկացել են ցույց տալ, որ կարող են բռնի ուշ կիրառել եւ ջարդել Արցախ հանրապետության ներկայացության դռները։ Նրանք ուղղակի ջարդեցին, վերցրեցին ավտոմեքենան եւ գնացին։ Այդ նույնը կարող էին անել, օրինակ դուք կամ Հայաստանի Հանրապետության, չգիտեմ ինչ, որ բանդա համարվող մարմինները։ Եթե դիմադրություն չի եղել, հա, դարպասները չբացելու, իրենք իրավունքն են ճախ։ Ոչ, բնականաբար ոչ, իրենք դիմադրություն են դիտարկել, այն որ անվտանգության աշխատակիցը ասել է, տեսեք, ես չունեմ նման լիազորություն եւ դարպասի բանալիների մոտ չի գտնվում։ Սպասեք, պարշաշ մարմինները ներկայանան, օրինակ Արցախ հանրապետության նախագահը կամ Արցախ հանրապետության պետնախարը ներկայանա, հասկանանք ինչ են անում, մոտեցել եմ այդ սովորական անվտանգության աշխատակցով, որ չգիտի, բացի դռները, չբացի, ունի այդ լիազորությունը, չունի այդ լիազորությունը, նրանից ստանալով մերժում, այսինքն այն ինչ իրենց պետք է, ցուցադրել են իրենց ուժը։ Ընդ որում նրանք չեն զգուշացել, որ եթե չբացես, ապա մենք կիրառելու ենք բռնի ուշ եւ դարպասները ջարդելու։ Միգուցե այդ զգուշացման դեպքում ավելի օպերատիվ կազմակերպենք դարպասները բացելու գործը, ինչպես ասում են, դարպասները վերականգնման այլևս ենթակա չեն եւ Արցախ հանրապետության ներկայացությունը հիմա գտնվում է այսպես բաց վիճակում։ Բաց նրանք խափան են, ի վերասան պենի ներկայացիչներին։ Ես ավելի քան վստահ եմ, որ այստեղ ներկայ են գտնվել նաև ազգային անվտանգության ծառայության ներկայացիչները, ոչ միայն հատուկ ոստիկանության հատուկ ճոկատայինները, այլ նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ներկայացուցիչ ազգային անվտանգության ծառայողներ այստեղ եւս ներկայ են գտնվել այդ գործողությունների իրականացնելու process-ը։ Հալո։ Յանա, ո՞նց եք
Կոֆե խմել։
հիշեցնենք, որ նախորդ շաբաթ Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը դատարանի Բաքուն, որտեղ ընթանում էր օկուպացված Ստեփանակերտի քաղաքապետի կալանքը երկարաձգելու վերաբերյալ միջնորդության քննությունը, փոքր ճեպազրույթ ունեցավ լրատվամիջոցների հետ։ Մասնավորապես նա ասել էր, որ Ստեփանակերտի քաղաքապետին կալանքի տակ պահելը համարում է քաղաքական հետապնդում կապված իր կողմից վերջին շրջանում Բագրատ Սրբազանի շարժմանը միանալու կամ աջակցելու հետ։ Նախագահը նաև ասել էր, որ մեջբերեմ, ուզում եմ նշել, որ արցախցիները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի, իրավական և բարոյական բոլոր իրավունքներն ունեն մասնակցելու իրենց իսկ նախընտրած շարժմանը և արտահայտել իրենց կարծիքը, քանի որ մենք համարում ենք, որ արցախի քաղաքացիները հանդիսանում են նաև Հայաստանի քաղաքացիներ, ունեն անձնագրեր, չնայած Հայաստանի կառավարությունը համապատասխան որոշմամբ մեզ համարել է հատուկ պաշտպանության անձինք մեջբերման ավարտ։ Արցախի նախագահը նաև դատապարտել էր նախորդին տեղի ունեցած ոստիկանական գործողությունը, խոսքը վերաբերվում է հունիսի 12-ին Բաղրամյան պողոտայում ոստիկանների կողմից բողոքի ակցիայի մասնակիցների նկատմամբ գործադրված ուժին, որի արդյունքում բազմաթիվ քաղաքացիներ ստացել էին վնասված, նրանց մի մասը տեղափոխվել էր հիվանդանոց։ Նշեմ, որ նույն այդ օրը դատարանի Բաքու ճեպազրույցի ժամանակ Սամվել Շահրամանյանը նաև նշել էր, որ առաջիկայում հանրորեն կանդրադառնա ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի և իշխանության տարբեր ներկայացուցիչների կողմից արվող հայտարարություններին, շեշտելով, որ այդ հայտարարությունից հետո հանրությունը կտեղականա ճշմարտության մասին։ Մեջբերեմ Սամվել Շահրամանյանի խոսքերը, երեք ազգային ժողովում հնչած հայտարարությունները որևէ կապ չունեն իրականության հետ։ Առաջինը կուզենայի անդրադառնալ այն հայտարարությանը, թե Արցախի կառավարությունը դիմացել է 2 ժամ, ինչից հետո խնդրել են դուրս գալ այնտեղից։ Դա այդպես չէ, արցախցիները դիմացել են 32 տարի և 7 տարեկանից բարձր, ցանկացած երեխա տեսել է 3 լայնածավալ պատերազմ։ Մեջբերման ավարտ։ Սամվել Շահրամանյանը խոսեց նաև 2023 թվականի սեպտեմբերյան գործողությունների մասին, ասելով, որ մեջբերեմ, ես իմ ելույթներում նշել եմ, որ ժամեր անց մենք հասկացել ենք, որ մենակ ենք, և դիմադրել 1-12 հարաբերակցությամբ Ադրբեջանի զինված ուժերի դեմ հնարավոր չէ, պետք էր փրկել կյանքեր, ինչ Արցախի կառավարությունն արել է։ Ինչ վերաբերվում է նրան, որ մենք այստեղ միլիարդավոր զենքեր ենք թողել, ես ուզում եմ տեղեկացնել, որ Նիկոլ Փաշինյանը պետք է լավ իմանար, թե սպառազինությունը ում հաշվե կշռում էր գտնվում, ով էր պատասխանատու դրա համար և ում էր ենթարկվում պաշտպանության բանակը։ Մեջբերման ավարտ։ Նշնեմ, որ Սամվել Շահրամանյանի այս կարճ ճեպազրույցից մոտավորապես 1 շաբաթ անց քննիչները հատուկ ջոկատայիների միջոցով մոտ 1 ժամ առաջ եկան Արցախի ներկայացուցչություն, դարպասները կոտրեցին և այստեղից տարհանեցին նախագահի սպասարկող ավտոմեքենա։
ինչ առաջ դիմակավորված։ Պատրաստ են ջով։ Հա։ Այնը վարման կարծով։ Պարոն Խաչատրյան, քիչ առաջ դիմակավորված ոստիկանները կոտրել են ներկայացյալ դարպասները, արգրավել Շահրամանյանի ծառայողական մեքենան։ Դուք էստեղ տեսնում եք հաղական հրանք, ադա տեղի ունեցել այն ժամանակ, ըստ փաստաբանի, երբ Շահրամանյանը հարցաքննության է կանչել։ Ոչ թե արգրավել են, այլ առևանգել են, որովհետև որքան որ ես գիտեմ, որևէ փաստաթուղթ, որևէ որոշում, վճիռ չի եղել, ինչին ինձ իրավունք է տալիս մեքենան արգրավելու։ Այսօր սա եղել է ուղղակի առևանգում, իսկ բուն հարցին, այո, իհարկե, սա բացառապես քաղաքական ուղերձ էր գոված Ադրբեջանին, որ տեսնում եք մենք ձեր բոլոր հրամանները հելոհնազանդ կատարում ենք, ուղերձ է նաև արցախցիներին, որ արցախցիները որևէ ներգրավվածություն չունենան Հայաստանում տեղի ունեցող քաղաքական եւ հանրային գործընթացները վախեցնելու հերթական մի ժեստն է։ Վստահ եմ, որ ձախողվելու են։ Պարոն Խաչատրյան, նախորդ շաբաթ Սամվել Շահրամանյանը դատարանի բակում փոքր տեղած ցուցակագրերի հետ ասաց, որ առաջիկայում հրապարակայնորեն կանդրադառնա Նիկոլ Փաշինյանին իշխանության որոշ շրջանակների արված հայտարարություններ, արդյոք սա նաև դրան էր ուղված, որ որևէ հարցազրույց հայտարարություն չտա այդպես Սամվել Շահրամանյան եւ որևէ բան չասայի, որը իհարկե բացարձակապես չեմ բացառում այդ ամեն ինչը, իհարկե սա նաև դրեսնելու նպատակեր հետապնդում։ Իշխանությունները Արցախյան պատերազմի 44-օրյա պատերազմի ծագման եւ ընթացքի մասին անկան ստեր են պատմել, որ իհարկե իրենք ամենևին չեն ցանկանա, որ այդ ստերը մերկացվեն։ Պարոն, դուք խորհրդարանում հարց ու պատասխան անգամ այլ տիպի բարձրացնելով ես հարցը, որովհետև կասկած կա, հա, վարկած կա, որ սա վերջը չի կարող շարունակվել։ Կարծում եմ դա իրատեսական վարկած է, այս իշխանությունները ամեն ինչ անում են առաջին, որպեսզի արցախցիների օրինական ընտրված իշխանությունները, Արցախի ներկայացուցիչներ օրինական այստեղ չկարողանան որևէ գործունեություն իրականացնել, որպեսզի Արցախի մեր հայրենակիցները չունենան ղեկավարություն եւ որպես առանց ղեկավարություն մնացած մարդուակ լինեն չկազմակերպված եւ վերջի վերջո Հայաստանի Հանրապետությունից դուրս գան։ Ինչը որ մենք ցավոք սրտի ականատես ենք լինում, ինչի որ ականատես ենք լինում, հազարավոր արցախցի մեր հայրենակիցներ դուրս են եկել Հայաստանի Հանրապետությունից, մտավախություն ունեմ, որ դպրոցական տարվա ավարտի հետ կապված ավարտից հետո խոսքը կմեծանա, որովհետև շատերը սպասում են, որ երեխաները դպրոցն ավարտեն, հետո հեռանան։ Այո, այս իշխանությունների համար արցախցիները, Արցախի հարցը ռիսկ է, եւ իրենք ամեն ինչ կանեն, որպեսզի չեզոքացնեն արցախցիներին, չեզոքացնեն այս ռիսկը։ Ստեղ էլ իրանք եւ Ալիևը նույն էջի վրա են, երկուսի համար էլ, երկու իշխանությունների համար էլ։ Արցախը ճշնամի է, Փաշինյանը խոստովանել է, որ Արցախը թոկ էր Հայաստանի վզեն եւ ամեն ինչ անում, որպեսզի այդ թոկը կտրվի։ Ցավոք սա։ Հետևաբար կենսական անհրաժեշտություն է Նիկոլ Փաշինյանին կամ սեփական տուն ուղարկել, կամ ուղարկել Բաքու Ալիևին տուն։ Կարծեմ ընդեղ իրան կնդիմավորեն։ Չէ, մինչև Արցախի բռնազավթումը Ադրբեջանում կար կեղծ կառավարական մեխանիզմ, որ իբրև Արցախի նախագահ է, չգիտեմ, հա, Շուշի քաղաքապետ եւ այլն, բայց այսօր Արցախի իրական կառավարությունը Հայաստանում նման վերաբերմունքի արժանանում։ Արդյոք սա այսպես պետք է շարունակվի եւ ինչպես պետք է Արցախի կառավարությանն այստեղ ընդունեն իրական ձևով։ Ճիշտ նկատեցիք, ադրբեջանցիները ստեղծել էին կեղծ ինչ-որ կառավարություն, կեղծ ներկայացուցիչ, որը ցավոք սրտի անունամտկիցս թռավ, մի քանի ամիս եղել է Շուշիի վարչակազմի, Շուշիի գործադիր մարմնի ղեկավարը։ Այսինքն չի ունեցել ներկայացուցչական որևէ գործառույթ եւ որևէ օրենքով իրավունք չի ունեցել ներկայացնել
Ադրբեջանի ներողությունն Արցախի հանրապետությունում ադրբեջանցի փոքրամասնությանը։ Այստեղ մենք ունենք տրամագծային հակառակ իրավիճակ, ունենք օրենքով սահմանադրության համապատասխան ընտրված եւ կառավարությունով ձևավորված իշխանություն ունենք, որոնք ներկայացում են Արցախի հանրապետության ժողովրդին։ Եվ կրկնում եմ, փորձում են ուղղակի ժողովրդին թողնել անգլուխ առանց իշխանությունների, իսկ առանց ղեկավարության, առանց իշխանության, առանց առաջնորդության մնացած ժողովուրդը բնականաբար չի կարող կազմակերպել եւ ցավոք սրտի հակված կլինի, հակվածություն ունի լքել Հայաստանի Հանրապետությունը, նա մանավանդ Հայաստանի Հանրապետության կողմից իրականացող այդ ծրագրերը, որոնք իբրև թե կոչված են ապահովելու Արցախ տեղահանված բռնի էթնիկ զտման ենթարկված Արցախի մեր այնակիցների բնականոն կյանքը, կենսագործունեությունը Հայաստանի Հանրապետությունում, ինչպես կյանքն է ճիշտ տվել զախողը։ Պարոն Խաչատրյան, վերջի շրջանում Արցախահայերին մեղադրում են բոլոր հնարավոր եւ անհնարին մեղքերը գործելու մեջ, դրա վերաբերյալ բազմաթիվ ռեպորտաժ տեսանյութեր են սարքում եւ թողարկում։ Այստեղ Հայաստանում այդ մարդկանց իրավունքները ով պետք է պաշտպանի։ Առաջինը արցախցիները հայեր են, ճիշտ այնպեսի հայեր են, ինչպես ես եւ դուք եւ մենք այստեղ բոլորս հավաքված։ Հայաստանի իշխանությունները հայ ժողովրդի պաշտպանը պետք է լինեն։ Պատգամավորները, որոնք այսօր կան, իրանք երթում են տալիս համազգային նպատակների իրականացման համար։ Իրանց համար Հայաստանի չկա, հայ ժողովրդի համահայկական նպատակներ չկան։ Իրանց միակ նպատակը սեփական աթոռը պաշտպանելն է։ Եվ դրա համար իրանք չեն խոշում ամեն տեսակի ստից և զզվելիս սարկաս կապիկություններից։ Իրանք փորձում են Հայաստանի բնակիչներին թշնամասնել Արցախի մեր հայրենակիցների հետ։ Փորձում են ամեն կերպ Արցախի մեր հայրենակիցների կյանքը Հայաստանում անհարմար դարձնել, որպեսզի այդ մարդիկ օր առաջ հեռանան Հայաստանից։ Ելեմ ասում, Հայաստանի իշխանությունները, Ադրբեջանի իշխանությունները հավասարապես թշնամական վերաբերմունք ունեն Արցախի մեր հայրենակիցների նկատմամբ, ինչ որ ադրբեջանցիները։ Իսկ ինչ ատելություն է, վախ է, այդ վերաբերմունքը ինչի՞ է դառնում։ Վախ է, ատելություն է, երկուսը միասին։ Շնորհակալություն։ Հիմա ոչ մի չի տալու։ Նշեմ, որ քիչ առաջ զրուցում էինք Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի հետ, լրագրողների հետ զրույցում, նա եւս ասաց, որ այս ամենի հիմքում քաղաքական ենթատեքստ է դրված, քանի որ իշխանությունները փորձում են այնպես անել, որ Արցախահայերը, Արցախի համայնքապետերը չկարողանան մասնակցել այն գործընթացներին քաղաքական, որոնք այսօր ընթանում են Հայաստանում։ Պարզապես նշեց, որ օրվա իշխանությունը Արցախահայերի նկատմամբ ցուցաբերում է ճիշտ այնպիսի վերաբերմունք, ինչպես Ադրբեջանն է ցուցաբերել։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվող Արցախի ներկայացուցչությունից մոտավորապես 1.5 ժամ առաջ ոստիկանության հատուկ ջոկատայիները տարանող տեխնիկայի օգնությամբ հանեցին Արցախի նախագահին սպասարկող մեքենան, այն կապարակնքել էին հունիսի 7-ին, սակայն չէին կարողացել տարանել, քանի որ փաստաբանը թույլ չէր տվել, նշելով, որ այդ գործընթացը ապօրինի է։ Փաստաբան այսօր մեզ այդ զրույցում եւս ընդգծեց, որ ինչպես նախորդ գործողությունը, այնպես էլ այս գործողությունը իրավապահների կողմից ապօրինի է։ Այս պահին մենք ավարտում ենք մեր ուղիղ միացմամբ աշխատանքները, մնացեք մեզ հետ եւ հետեւեք իրադարձությունների ընթացքին։